Այդ պատերազմյան կարճ ժամանակահատվածում հաջողվել է վերականգնել Արցախի ենթակառուցվածքների գերակշռ մասը, որոնց մեծ մասը ամբողջությամբ ավերվել էր թշնամու հրդեհարետակոծության հետևանքով։ Նախագահ Հարությունյանը սա համարում է հիմք հետագա ծրագրերի հաջողության համար։ Օրակարգում սոցիալական թեմաներն են։ Նախագահի հրավիրած աշխատանքային խորհրդակցության ընթացքում քննարկվել են ինչպես տեղահանված, այնպես էլ Արցախ վերադարձած քաղաքացիների խնդիրները։ Առաջարկվել է շարունակել յուրաքանչյուր բնակչի 68,000-ական դրամի աջակցության տրամադրումը մի քանի ամիս շարունակ։ Մեր վերահսկողության տակ տարածներում տղամարդկանց 18-ից 58-ը չեն ստանում, մնացածը բոլորը ստանում են։ Անկախ աշխատավարձից։ Անկախ աշխատավարձից, անկախ աշխատանք ունի թե չունի։ Անկախ թոշակից ու աշխատավարձից։ Այո, այո, բոլորը ստանում են։ Եվ Հայաստանում նույնպես է դրամանում։ Այո։ Ըստ առաջարկի վերապահումներ են լինելու նաև այն բնակիչների համար, որոնք բնակարանների և բնակավայրերի հետ կապված անվտանգային խնդիրներ չունեն, բայց շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներում։ Սոցիալական աջակցության այս ծրագրի առաջարկը պետք է վերջնականացվի ու հաստատվի Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանը նաև պատերազմի ընթացքում զոհված քաղաքացիական անձանց ընտանիքներին և վիրավորված քաղաքացիական անձանց փոխհատուցման ծրագրի մասին է խոսել։ Ծրագիրը հաստատված է, բայց օգտվողներ գրեթե չեն եղել։ 200-ից ավելի շահառուների մեծ մասը Արցախից է։ 5 միլիոն դրամ են ստանում զոհերի ընտանիքները, 1-ից 3 միլիոն դրամ հաշմանդամություն խումբ ունեցողները։ Հիմա խնդրում եմ ինչ-որ ձևով այդ մարդկանց ընտանիքների հետ ուղիղ աշխատել, որտեղ քանակը փոքր այդ մարդկանց, որ այդ մարդիկ հենց այսօր դիմեն վաղն է կստանան։ Նախագահի բարձրացրած հիմնական խնդիրը բնակարանային ապահովման հարցին է վերաբերում։ Արայիկ Հարությունյանի հանձնարարականի հասցեատերը շրջվարչակազմերի ղեկավարներն են, առաջկա օրերին վերջնականացնել ազատ բնակ ֆոնդի ցանկերը և ներկայացնել պետական լիազոր մարմիններ։ Մարտակերտի գյուղերի մեծ մասը, եթե ոչ բոլոր գյուղերը, ունեն հնարավորություն։ Ասկերանի գյուղերի մեծ մասը, Մարտունու գյուղերի մեծ մասը, դատարկ տներ ունենք, առիթից օգտվենք մենք։ Տեսնենք ինչքանով են կարում այդ տները վերանորոգենք, այս աշխատանքներում մենք կարող ենք, սա առաջին ծրագիրն ենք անում։ Այս ծրագրի իրագործման համար մոտ 6 ամիս կպահանջվի, բացի վերանորոգումից, այդ բնակարանները կկահավորվեն, իսկ այնտեղ տեղավորված ընտանիքներին կտրվեն տնտեսական գործունեության համար միջոցներ։ Պետական բարեգործական և այլ ծրագրերով տարվա ընթացքում համայնքներում նաև արագ կառուցվող տներ կտեղադրվեն։ Նախապատվությունը տրվելու է այն համայնքներին, որոնք ունեն համապատասխան ենթակառուցվածքներ։ Նախատեսվում է նաև միջգյուղական ճանապարհների ասֆալտապատման, ոռոգովի հողատարածքների ընդլայնման և գյուղատնտեսական աշխատանքների խրախուսման մեծածավալ ծրագրերի իրականացում։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, օր։